ايش مارتش كيركيت مكنه وكارتاتسك كخذاكم كتشطنا كم كارتاتسك فاطمسين درس كارتاتسك դու կարդացել ես գիրքը դու ես կարդացել ով չի կարդացել ով չի կարդացել ես գիրքը գրել անկեղծ ու կենթանի լեզվով այդպիսին էր Հովհանես Թումանյանը ամենևին պատահական չէ որ գիրք նվիրելու տոնը նշվում է մեծ ընբանաստեղծի ծննդյան օրը 15-րդ հոբելյանական տարվա միջոցառումների շրջանակում ազգային ժողովի նախագահը գրքեր նվիրեց երկրի վաղվա տերերին ազգային ժողովի գրադարանում 2022-ի լավագույն ընթերցողներն են նրանք ընտրվել են Երևանյան երկու գրադարանից Խնկո Ապոր անվան գրադարանի 18000 այցելուից ընտրվել է 14 իսկ Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի 23000 ընթերցողից 13-ը 2022 թվականին կարդացել եմ ուղիղ 111 գիրք, ամենաշատ կարդալ սիրում եմ արկածային և ֆանտաստիկ, լինում է նաև միանգամից, ինչպես օրինակ է Հարի Փոթերը։ Ես մոտավորապես կարդացել եմ 20 գիրք, հիմնականում դետեկտիվ ուղղվածությամբ, որոնք եղել են շատ Աղաթա Քրիստի գրքերից։ Գիրքը ինձ համար մի աշխարհ է, որը քեզ թևեր է տալիս եւ բարձրացնում դեպի երկինք։ Ավելի շատ կարդացել եմ մաթեմատիկական ողանումներ, բնագիտական ողանումներ եւ մեկ էլ ֆանտաստիկ ժանրի գրքեր։ Կարդում եմ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն եւ հայերեն գրքեր։ Այն գիրքը, որը ես բոլորին խորհուրդ կտայի կարդալ, դա Աստվածաշունչն է։ Ջերմուգրական մթնոլորտում էլ ընթացավ Ալեն Սիմոնյանի եւ ընթերցասերների հանդիպումը։ Գիրքը նոր աշխարհ է բացում, փոխում մարդու ընկալումներն ու ստեղծում մնայուն կապիտալ։ Կարևորելով գիտելիքը խորհրդանի ղեկավարն առանձնակի ընդգծել է, պետք է կարդալ շատ հեղինակների ստեղծագործություններ։ Մարդիկ, ովքեր որ ընթերցում են, նրանք ոչ միայն խելացի են, ոչ միայն տարբերվող են, նրանք շատ գեղեցիկ են, հիշեք։ Գրքի տոնին նվիրված հաջորդ միջոցառումն անցկացվեց Նիստերի դահլիճին կից սրահում։ Ազգային ժողովի ամառային դպրոց-ծրագրի շրջանավարտ Նանե Հելհելյանը խնդրանքով դիմել էր ազգային ժողովի նախագահին հնարավորություն տալ խորհրդարանում իրականացնել գրքերի ցուցադրություն։ Նանեն հնամաշ գրքերի վերամշակմամբ զբաղվող կծիկ թիմի անդամ է։ Մերոնք խորագրով ցուցահանդեսը 3D տարբերակով է ներկայացված 31 գիրք։ Հավաքածուն մեծանուն հայերի դիմականդակ պատկերներով է գրականության, արվեստի և հոգևոր աշխարհի նվիրյալներ, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Գրքերը պատրաստված են այն տեխնիկայի, որ ընդհանրապես չեն վնասվում և յուրաքանչյուր բայց ցանկացած ոք կարող է բացել ու նորից կարդալ այն, վերընթերցել, այն դեպքում, երբ որ արդեն ինքը դարձել է ինտերիեր դեկոր։ Յուրաքանչյուր հեղինակի դիմապատկեր ստանալու համար կա աշխատանքային առանձին սկզբունք։ Թումանյանի պատկերի վրա մոտավորապես երևի 5000 կտրված ամենաքիչը։ Կան ավելի դժվար աշխատանքներ, ում դիմագծերը ավելի բարդ են, կամ կարող է ձեր տարիքի նկարեք ընտիրներ ունեն, ամբողջը հաշվի առնված։ Այս տարի ևս գրքի տոնը ազգային ժողովում դարձավ երկխոսելու հարթակ մեծերի և փոքրերի միջև։ Իսկ Նանե Հելհելյանի ցուցահանդեսը դեռ մեկ շաբաթ կմնա խորհրդարանում։